Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, համընդհանուր հայտարարագրման համակարգը ներդնելով պետությունը նոր հարկեր չի սահմանում։ Ձեզ դատ ու դատաստանի առջև չի կանգնեցնելու։ Փոխարենը ձեզ տալիս է սոցիալական կրեդիտներ, առողջապահության և կրթության ոլորտում ձեր կատարած ծախսերի գումարները վերադարձնելով տարեկան մինչև 100 000 դրամի չափով։ Եվ մինչև այս պահը արդեն իսկ 15 000 քաղաքացի 1,4 միլիարդ դրամ ետ է ստացել։ Հիմա լսելով մեր ընդդիմադիր քաղաքական գործիչների ելույթները, հա, ամեն ինչ անում են, որպեսզի դուք հայտարարագրումը չլրացնեք և որպեսզի չստանաք նաև այդ սոցիալական կրեդիտները, որովհետև ինչ-որ չափով դա ձեզ սոցիալական երաշխիքներ է տալիս։ Եվ բացի այդ, պետությունը ունենալով պատկերը ձեր սոցիալական իրական վիճակի, կարող է իր սոցիալական ծրագրերը ավելի թիրախային, ավելի հասցեական ուղղել։ Եվ այսպիսով, սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում ականջալուր չլինել մեր ընդդիմադիր գործիչների հորդորներին, թե այս հայտարարագրման համակարգը ձեզ դատի առաջ է կանգնեցնելու, թե նոր հարկեր է սահմանելու։ Բնավ սուտ են այդ ամենը, և խնդրում եմ, որպեսզի նաև մինչև նոյեմբերի 1-ը չսպասեք, հնարավորինս շուտ լրացնեք հայտարարագրերը և նաև ետ ստանաք ձեր սոցիալական կրեդիտները։ Շնորհակալություն։